Ողջույն հարգելի հերթադիտողներ, նախ ես եթեր ուզում եմ սկսել շնորհավորելով հայոց բանակի օրը եւ մեր տղաներին մաղթելով խաղաղ ծառայություն։ Այսօր մեր զրուցակից ազգային ժողովի պատգամավոր Գեղամ Մանուկյանն է, պարոն Մանուկյան, ձեզ նույնպես շնորհավորում եմ բանակի օրվա առթիվ։ Շնորհակալ եմ, առիթից օգտվելով ես եւս միանում եմ շնորհավորանքներին։ Այսօր մարտական հերթապահություն իրականացնող զինվորից, պայմանագրայինից, մինչև նրա հրամանատար, մինչև բարձրագույն զինվորական հրամանատար եւ նաեւ շնորհավոր այն բոլոր զինծառայողներին, գեներալից մինչև շարքային, ովքեր նախորդող բոլոր տարիներին իրենց մարտական ծառայությամբ կերտել են հայոց բանակի այն փառապանծ ուղին, որը ունեցել է դժվարություններ, որն ունեցել է ցավալի կորուստներ, բայց այսօր էլ շատ-շատերի մոտ կա վստահություն այդ փորձառությունի նկատի ունենալով, որ մեր զինված ուժերը կուղեն մեջքը, մեր երկիրը կվերագտնի արժանապատվությունը, մեր երկրում կլինի այնպիսի ղեկավարություն, որ գնահատի մեր զինված ուժերը, որպես մեր երկրի անվտանգության գլխավոր երաշխավոր, նորից կլինի ղեկավարություն, որ կգնահատի մեր զինվորին ու զինվորականին որպես հերոս, որպես գլխավոր հերոս մեր երկրի, եւ վերջապես Եռաբլուր այցելելուց անգամ այն գլուխը կախ վիճակով երբեք այլևս չենք մտնի։ Պարոն Մանուկյան, այ խոսեցիք այդ մոդելից, անվտանգային, հետաքրքիր է, որ տարիներ շարունակ Հայաստանի այդ անվտանգային ռազմավարությունը մոդելը մշտապես հիմնված է եղել ուժեղ եւ մարտունակ բանակ է ձևաչափի այս մոդելի վրա, բայց 18-ից հետո փոփոխություններ են եղել, ինչ է իշխանությունները այսպես են ասում, որ միայն բանակի վրա հիմնվելով ուժեղ պետություն, ուժեղ երկիր չես կառուցի, սպառնալիքներին չես դիմակայի։ Այսինքն ասում են, որ մոդելային փոփոխությունը եւ առաջինը պետություն, կառավարություն եւ նոր բանակ։ Այս սրա հետ կապված է ուզում խոսել, ինչ փոփոխությունների է ենթարկվել այս ընթացքում այդ բանակի մոդելը։ Իրականում ձևախեղումների է ենթարկվել հենց առաջին տարվանից սկսած Նիկոլ Փաշինյանի այս իշխանության ի հայտ գալու, որովհետեւ նախորդող բոլոր տարիներին մեր զինված ուժերը համարվել են եւ իրականում այդպես է եղել։ Մեր անվտանգության երաշխավոր դա ուղղակի վերնագիր չի եղել։ Աշխարհում շատ քիչ են երկրներ, որոնց զինված ուժերը ձևավորվել են մի գործընթացում զուգահեռաբար պետականության կայացում, պաշտպանություն, ինքնապաշտպանություն, ազատագրում եւ այդ ինքը իրականում նույնիսկ որպես բանակ կազմավորումը ինքը անհավատալի դժվար է, շատ քիչ զինված ուժեր են, որ այս պայմաններում կարողացել են ունենալ իրոք կայացած զինված ուժեր, որովհետև չեղած տեղը կամավորական ջոկատներով, առանձին խմբերով սկսվել է ազատամարտը, որը արդեն 91, 2, 3, 4 թվականներին հատկապես ինքը դարձել է մեկ միասնական կենթանի օրգանիզմ, ամբողջական վերից վար կառավարման համակարգով, որը հաջորդող տարիներին իր իսկ կերտած զինադադարով ու խաղաղությամբ արդեն խաղաղ պայմաններում, այո, դիվերսիոն հարձակումների, թշնամական գործողությունների, բայց ընդհանրական խաղաղ պայմաններում կարողացել է դառնալ որպես ձևավորված։ Այսինքն բանակն են հիմնական երաշխիքը, որի միջոցով մենք կարող ենք այդ խաղաղությունը ու կայուն խաղաղությունը ստեղծել։ Վստահաբար եւ աշխարհում չկա որևէ երկիր, որն իր անվտանգության երաշխավորը, ինքնիշխան երկրի մասին եմ ես ասում, որն իր անվտանգության երաշխավորը դիտի որևէ այլ երկրի ռազմաբազա, դիտի իր երկրում, չգիտեմ, ժողովրդավարությունը, ոնց որ սրանց գաղափարներ մի ժամանակ, որ մեր անվտանգության գլխավոր երաշխավորը ժողովրդավարությունն է։ Եվ իրականում 18 թվականից հետո սկսվեց անտեսման մի մեծ գործընթաց։ Այդ անտեսման գործընթացը տարբեր փուլեր ու դրսևորումներ ունեցավ։ Նախ մեր զինված ուժերի հերոսական անցյալի վերաիմաստավորում, արժեզրկում, հերոսներին վարկաբեկելով։ Հերոսներին վարկաբեկում, նայեք, ողորմի գեներալ հանգուցյալ Մանվելին
այնպես չի որ քննադատություններ չեն ունեցել, չի եղել, շատ սուր քննադատություն է եղել նրա նկատմամբ։ Ես այդ օրերին աշխատել եմ հեռուստատեսություն 16, 17, 15 թվականներին մեր եթերում բազմաթիվ առիթներ են եղել Մանվել Գրիգորյանին քննադատելու, բայց այն արշավը, որ եղավ, այն հեղինակազրկումը, որ եղավ, հետո պարզվավ ուղղակի կեղծիքի միջոցով, առաջին իսկ օրից կեղծիքով, մանիպուլյացիայով սկսվեց իր գործունեությունը։ Հետո այլևս հարցակում Արցախի պաշտպանության բանակի վրա։ Հիմա տարիների հերվից մենք չենք հիշում, չէ՞, անհավասարակշիռ Նիկոլ Փաշինյանի չսխալվեք, չխառնեք հանգարտ գերագույն գլխավոր հրամանատար ու պաշտպանության բանակի հրամանատար Լևոն Մնացականյանի պաշտոնազրկում։ Հետո դրանից հետո ես օրերս մի առիթով էլի վերապատմել եմ։ 19 թվական սեպտեմբեր 21 Գյումրի, տեսեք, այս իշխանության սեպտեմբեր 21-ը ոչ թե անկախության օրն էր եւ անկախության ատրիբուտ մեր զինված ուժերի գովաբանման, ներկայացման, արժևորման օր էր, այլ դարձավ այլևս մեր ժամանակակից հերոսի օր ու հերոսը մղվեց հարգանքս բոլոր մեր հայրենակիցների նկատմամբ, բայց հերոսը դարձավ այլևս ոչ զինվորականը, այլևս ոչ անվտանգության երաշխավորը եւ 19 թվական սեպտեմբեր 21 Գյումրի Սևբերդ ամրոցում, որտեղ պաշտոնական այդ միջոցառումն է եւ ավանդաբար բոլոր առողակարգերը ենթադրել էին ու միշտ էլ եղել է պաշտոնական բոլոր միջոցառումներին երկրի ղեկավարության հետ իր առաջին ու երևացող տեղն ուներ զինված ուժերի հրամանատարական կազմը։ Ներս է մտնում զինված ուժերի բարձրագույն հրամանատարական կազմը, դահլիճում նստելու տեղ չկա։ Դահլիճում պարզապես նստելու տեղ չկա։ ՀԿ-ներ ու տարբեր ինչ-որ անհատներ, հեղափոխական ալիքի վրա իշխանության եկածներ ու այդ ժամանակ Օնիկ Գասպարյանը գլխավոր շտաբի առաջին տեղակալ էր, շուռ է գալիս իր ծառայություններին եւ ասում է դուրս են գալիս։ Հետո շարունակություն է։ Այդ վերաբերմունքը, պարոն Մանուկյան, պետական մակարդակով է թե հանրության կողմից եւ պետական մակարդակով է, հանրության կողմից չէ։ Այսօր, հենց այսօր Եռաբլուր այցը ցույց տվեց, որ հանրության կողմից չի վերաբերմունքը, արհամարական վերաբերմունքը զինված ուժերի։ Այսօր Եռաբլուրում հակառակ է ցրտասուն ձմռանը ոչ թե զոհվածների ծնողներն ու հարազատներն էին միայն, քաղաքացիներ էին եկել։ Այն ինչ որ երեք հակառակ իշխանության ճիքին այդ արհեստական օրը նահատակների սարքելը, բայց Եռաբլուր իրոք այսօր է ժողովրդական այցի օր։ Երբ որ առի պաշտոն է ինչ որ նախարարներ ու հարակից կառույցների կամ որոշ կրթական ու առողջապահական հաստատությունների կոլեկտիվներ պարտադրված չեն եկել։ Հետո շարունակություն եղավ։ Մենք մոռանում ենք, իրականում մեր երկրում շատ հարցերի պատասխան չի գտնվում այդ ինստիտուցիոնալ հիշողության բացակայության պատճառով։ Նայեք, որևէ մեկը չի հիշում 20 թվականի հունվար-փետրվար ամիսը։ Հունվար ամիս տարածաշրջանը պայթյունի եզրին է, Միացյալ Նահանգները Ամերիկա խայտառակ հակամարտություն է, հունվար 3 սպանվում է Իրանի Իսլամական Հանրապետության բանալի դեմքերից մեկը գեներալ Սլեյմանին Իրաքում, այսինքն 5 րոպե պակաս պատերազմից հիշում են որոշները, Սարի Գագաթից ալպինիզմով, տուրիզմով զբաղվող Նիկոլ Փաշինյանը Ամերիկային ու Իրանի կոչեր անում խելոք մնալ իրար հետ խոսել, բայց հունվարի առաջին օրը ստատուսով էլի հերթական անգամ այդ աննախադեպության բանը գլուխ գովալ թե անցնող տարին աննախադեպ ցածր թվով կորուստներ են, զոհեր են եղել զինված ուժերում, որը իրոք կարևոր է, որ ամեն տարի բանակի հրամանատարությունը, պետության ղեկավարությունը ջանք է թափել կորուստների թիվը նվազեցնելու, բայց դա գլուխ գովալու նյութ դարձնել ու անառողջ մի մտորով ստեղծեց, որտեղ հակառակ տեսակետ ունեցողները սկսեցին ստատիստիկա հրապարակել, չէ, այս թվին ավելի քիչ է եղել, շարունակությունը եղավ մի քանի դժբախտ պատահարներ բանակում, Ջունահոսքով 3 զոհ Սյունիքում, հետո 1-2 ինքնասպանություն Արցախի պաշտպանության բանակում ու շղթ հասարակական այդ ուղղակի
այսպես ասեմ, կարտիկի ազդեցության տակ պաշտոնազրկվեց դեռ 1 տարի առաջ, միայն պաշտպանության 2 տարի առաջ։ Այս ընթացքում կարծեմ քանի պաշտպանության նախարար ու ԱԾ պաշտոնազրկվեց պաշտպանության բանակի հրամանատարը, տեղակալներ։ Եվ իրենք էլ գիտակցում են, որ անարդար տեղն են պաշտոնազրկում։ Լավ, հիմա պետքա խոսել, այս սրանց աննախադեպության ֆոնին պետքա խոսել։ Այսօրի ուղերձին ծանոթ եք, պարոն Մանուկյան, այսպես շատ թեզեր առաջ քաշում, մի քանիսը այսպես ասեմ, նախասում էր, որ տարիներ շարունակ Հայաստանին հրաժարվել են միջազգային տարբեր երկրներ զենք վաճառել։ Պատճառը եղել է այն, նախ որ Հայաստանն է հրաժարվել։ Հայաստանին են, քաղաքավարի մերժել են, այդպես էր ձևակերպումը, զենք մատակարարել ու 2 պատճառ էր բերում։ Առաջինը, որ ասում եմ վստահ չեն եղել, որ Հայաստանի ինքնիշխան տարածքում կտեղակայվի այդ կօգտագործվեց զենքը, սա բնական Արցախը նկատի ունի, եւ երկրորդ պատճառ հապկն էր բերում, հերթական անգամ մեղադրում էր հապկին, ասում է, որ այ հապկի անդամակցության պատճառով մեզ հրաժարվել են զենք մատակարարել։ Գիտեք, եթե մեզ զենք չեն մատակարարել, այդ տարիներին ինչով ենք Արցախը պահել, այսպես ինչով ենք պատերազմել։ Ամենաահավորն ամենադժվարը խորքային սուտասանի հետ բանավեճն է։ Խորքային սուտասանի հետ բանավեճն է։ Նախ մի քանի ուղղակի էլ փաստեր, եկեք այսօր ինչ փաստերով խոսենք։ Հայաստանի ՀԱՊԿ անդամակցությունը որևէ կերպ արդյոք խանգարել է Հայաստանի միջազգային համագործակցությանը։ Ոչ, չի խանգարել։ Պետք է հիշեցնեմ, որ ՀԱՊԿ անդամ եղած Հայաստանի Հանրապետությունը շատ ակտիվ համագործակցություն է ունեցել ՆԱՏՕ-ի հետ։ Գործընկերություն հանուն խաղաղության։ Շատ ակտիվ համագործակցություն ունենալով ՆԱՏՕ-ի հետ Հայաստանի զինված ուժերի առանձին խաղաղապահ ստորաբաժանումներ շատ ակտիվ ներգրաված են եղել, այդ թվում ՆԱՏՕ-ի դրոշի տակ իրականացվող աշխարհի տարբեր անկյուններում խաղաղապահ գործողությունների։ Աֆղանստան, Հարավային Լիբանան, Կոսովո, եղել է դեպք, որ որևէ Հայաստանը դիմի նախկինում նկատի ունեմ եւ հրաժարվեն զենք մատակարարել։ Այդպես մենք խոսելու ենք մի ոլորտի մասին, որը հույժ գաղտնի ոլորտ է եղել միշտ։ Բայց ես առնվազն ունեմ այն տեղեկությունները, որ նույն արևմտաեվրոպական երկրներից առանձին զինատեսակներ, միավորներ Հայաստանի Հանրապետությունում մասնավոր ընկերություններ գնման գործընթացներ են ունեցել։ Բայց քանի որ զենքի գնումը դա բան չի, պոպուլիզմի նյութ չի, դրա համար երբեք Հայաստանի զինված ուժերի զենքերի ձեռքբերման մասին երբեք գովազ չի եղել, նույնիսկ գերժամանակակից զենքեր համարվող Իսկանդերներ, S-300-ները կհիշեք ինչպես դրա մասին հայտարարվել, թեև այսպես ասեմ փսփսալով ասում էին, բայց դա զինված ուժերի ռազմական շքերթի ժամանակ էր, որ ներկայացվեց։ Իդեպ նկատեք, որ որևէ այդպես պետական միջոցառում այսօր չեղավ։ Դա առանձին թեմա է, եւ ընդհանրապես ամբողջ աշխարհում էլ ընդունված է, ինչ որ կարևոր զինատեսակների պրեզենտացիան, այսպես ասեմ, արվում է ռազմական շքերթի ժամանակ։ Օրինակ նույն չեմ ուզում համեմատել, բայց Չինաստանում ռազմական սպառազինության նոր սպառազինությունների ձեռքբերում, Ռուսաստան լինի, այլ երկրներ լինի, բոլորը խոշորացուցով նայում են այդ երկրներում ռազմական շքերթները, որպեսզի արձանագրեն են նոր զինատեսակները։ Այս պոռոտախոս գլուխ գովան Նիկոլ Փաշինյանը, եթե բանն է, հապկն է համարում խանգարող, որ տարբեր երկրներից զենք չէին ձեռք բերում։ Այդ ո՞նց եղավ այդ Հորդանանից այդ չարաբաստիկ ասահականները ձեռք բերեցին, որի պատմությունը դեռ շատ ջուր է քաշելու։ Շարունակությունն ասեմ։ Հիմա շատ է խոսում հնդկական զենքի ձեռքբերման մասին։ Առիթ ունեցել եմ ազգային ժողովում պաշտպանության նախարարին, փակ նիստերում նախարար, փոխնախարար ասեմ, լսեք, հնդկական զենքի ձեռքբերման այս ամբողջ գործողության մեջ շատ ավելի շահողը դառնում է Հնդկաստանը, որտեղ միջազգային զենքի շուկա նոր մտած երկիրը շատ ավելի շահագրգիռ աշխարհի ներկայանա, որ տեսեք իմ զենքը պահանջարկ ունի
Եվ ասեմ, չեք կարողանում հնդիկների հետ պայմանագրում արձանագրել, որ չի կարելի դրա մասին հայտարարել։ Դրա մասին հայտարարել, այնքան է Հնդկաստանը դարձել այդ առումով շահառու, որ վերջերս արկերի Հայաստան ուղարկելը դարձրել են տեսանյութով, ծաղիկներով, փուչիկներով ճանապարհման արարողություն, որի պատճառով իդե։ Սա էլ թաքցնելու չի։ Լուրջ Հայաստանը դժվարություն է ունեցել արդեն քանի տարի, այդ հապկը չի պատճառը, դժվարություն է ունեցել քանի տարի իր ձեռբերված զենքի, իր ձեռբերված սպառազինություն, բազմամիլիոնանոց սպառազինությունը Հայաստան հասցնելու է։ Քանի որ այսպես հապկից խոսեցինք, մի այսպիսի հարց է, մեր տարածաշրջանում մշտապես այդ բանակը, մեր այդ անվտանգային մոդելը հիմնված է եղել հապկի ու հատկապես Ռուսաստանի որպես գլխավոր դերակատար այսպես հարաբերությունների, նրա դաշնակցային ու ռազմական առումով ու ակնհայտ է որ մինչև այսօր էլ հիմնական բաժինը զենքի սպառազինության ձեռքբերման Ռուսաստանն է, հա, բաժին գնում, բայց 18-ից հետո, 18 թվականից հետո, հատկապես վերջերս ու պատերազմից հետո այս մոդելը ակնհայտ է որ փոփոխությունների է ենթարկվել, հա, ինչպես իրենք են ասում, փորձում են բազմավեկտոր այսպես քաղաքականություն վարել։ Այ կոնկրետ հապկի հետ է ուզում կապված հետ կապված է ուզում ասել, քանի որ այսօր շատ են ասում, հա սառեցված է։ Այ այս համագործակցությունը ինչքանով է այսօր պահպանված, ինչ ֆորմատով ու կան այլընտրանքային բարձիկներ։ Լավ, հապկից հրաժարվում ենք, ասում ենք ձեր միջոցառումները չենք մասնակցում, ինչ որ երկիրն է, որ մեզ տալիս է այդ երաշխիքը ու Աստված մի արածը ռազմական էսկալացիա հետ։ Պետք է նկատի ունենալու հապկից հրաժարումը եւ այսպես ասեմ դեմքով դեպի ՆԱՏՕ շրջվելը դա չի ենթադրում ՆԱՏՕ-ի անդամակցություն։ Նույն արևմտաեվրոպական շատ երկրների օրինակը դրա մասին է։ Ու հայ ժողովուրդը պետք է քաջ պատկերացնի։ Դեմքով դեպի ՆԱՏՕ պատտվելը դա ուղղակի Թուրքիայի գրկում հայտնվելն է։ Բա ո՞նց է պատկերացնում այդ տեսլականը։ Հա, իրանց համար տարբերությունը ո՞րն է, ինչ տարբերություն։ Թուրքիան էլի, ախպերն էլի, որտեղ ՆԱՏՕ-ի թվակազմով թիվ երկրորդ երկիրը Թուրքիան է։ Առանց Թուրքիայի տարածաշրջանային ամբողջ ՆԱՏՕ-ական կառուցվածքի կառավարման կենտրոնների առումով Թուրքիան է։ Եվ ի վերջո այդ ՆԱՏՕ-ի անդամ դառնալը շատ երկրներ տասնամյակով այդ երազանքի մեջ ապրել ու ապրել են։ Այսօր ՆԱՏՕ-ն ինքնին ունի իր ճգնաժամային վիճակը։ Այսօր ՆԱՏՕ-ն որպես մեկ հրամանատարությամբ գործող միասնական կառույց չէ։ Այսօր ՆԱՏՕ-ի մեջ կա Արևմտյան Եվրոպա, Կանադա, Միացյալ Նահանգներ, տոտալ հակամարտություն։ Այսօր ՆԱՏՕ-ին փորձում է Դոնալդ Թրամփը փորձարկի, ասում է կգա սահմաններ էս Մեքսիկայի հետ պահես։ Եկին լուրջ փոփոխություններ են կատարում ՆԱՏՕ-ում եւ կույր հրաժարվել ունեցածից ու գլորվել անհայտության մեջ ո՞րն է տարում մեր երկրի համար երաշխիք։ Բայց իրենք չեն էլ ախր հրաժարվում, այսպես փաստացին ենք շարունակում։ Ռիշ չեն անում։ Այսպես հոխորտացող Մելքոնյան գագոներին ու ԿՊ որոշ պատգամավորներին առաջ են տալիս իրաց քարոշչական ռոպագանդայով հակառուսական առատան գիշեր հայտարարում, վիզը ծառած թռնում է Մոսկվա։ Վիզը ծառածի նման էլ պահում է իրան, ինչպես բոլոր միջազգային հանդիպումներին։ Թողա թթու խոսք ինքը ասի։ Ինչու վիզը ծռած, ամբողջ համացանցը Թրամփի հետ այսպես ժպիտով լուսանկարներով է հրապարակված իրեր։ Հա, դրա համար Ալիևը Թրամփը առանձին հանդիպում անեն Նիկոլ Փաշինյանին բանա գուրգուրում, հա։ Ախր այդ էժան գիտեք ահա որ ողբերգականը որ դրանցով կերակրում են սեփական ժողովրդին։ Ես մի պատմություն պատմեմ, էլի։ Այս ՆԱՏՕ հապկ բան։ ՆԱՏՕ-ի գագաթաժողով էր։ Կարծեմ Բրյուսել մասնակցում է նաև Հայաստան։ Կարմիր գորգեր, երկիր մեդիան ուղիղ էր սփռում, դրա համար շատ լավ հիշում եմ։ Քայլում են Սերժ Սարգսյանն եւ Սեյրան Օհանյան։ Նախագահ, պաշտպանության նախարար հերթով մտնում են։ Սեյրան Օհանյանը քայլելուց բնականաբար մի ոտքը կորցրել է պատերազմի դաշտում, կաղում է։ Լրագրողներն ասում են, երեխեք նայեք, այսքան երկիր մտավ, միակ մարտական գեներալը, որը ռազմական գործողությունների մասնակից է Հայաստանն է։ Հետո մտավ Ադրբեջան։ Իլհամ Ալիևն էր, արդեն նոր էր նախագահ,
լրագրողների խումբն է, այսպես ժապավենի հետևը կանգնած։ Մի քիչ տարիքով լրագրողները կհիշեն, ունենք Մարտին Շահբազյան լուսանկարիչ, Հովոր Միրան, շատ լավ մարդ էր։ Մարտին Շահբազյանը դեռ սովետական տարիներից Հայաստանի բարձրաստիճան ղեկավարների լուսանկարիչն է։ Մի քիչ շեղվում ենք թեմայից, բայց ուզում ցույց տանք մենք ուր ենք եղել, ուր ենք գահավիժել։ Եվ մենք էլ նկատում Ալիևը շարքից դուրս եկավ, մոտեցավ Ջաջ Մարտինին, Մարտին Շահբազյանին, բարևեց, երկու բառ փոխանակեցին, շարունակեց։ Հետո Երևանում ասեմ, Ջաջ, ինչ էր ուզում։ Մալսի 2003-ին Սադարակում, որ Քոչարյանը Հայր Ալիևի հետ ամառ էր, օգոստոս էր, վրանների տակ 3-4 ժամ բանակցում էր, տղանել էր եկել, արևի տակ ճռռում էր։ Ասի արի գնանք մի բաժակ սուրճ խմենք ծածկի տակ։ Ու ասում մի քիչ պատմեցի հորից այն սովետի տարիներին Ալիևը որ գալիս էր Հայաստան։ Եվ Իլհամ Ալիևի համար Մարտին Շահբազյանը, Ջաջ Մարտին իր հոր ընկերն է։ Մենք այդտեղ ենք եղել։ Մենք ՆԱՏՕ-ի գագաթաժողովների ենք մասնակցել, Միացյալ Նահանգների պետքարտուղար պաշտպանության գծով քարտուղարը Հայաստան ժամանել եւ իրականում այդ զենքի հետ կապված ավելի շատ տխուր շոու է, քան իրականությունը։ Նաեւ այդ պորոտախոսությունը, որը կա, պետք է նկատի ունենալով, որ մենք ունեցել ենք 20 թվականի պատերազմ։ Մարդկայինի մասին չեմ ասում, նյութատեխնիկական ահառելի կորուստներ։ Ու նաև ոչ միայն պատերազմի դաշտում, այլ պատերազմից հետո։ Եվ այդ ամեն ինչը վերականգնման պահանջ կա, անհրաժեշտություն կա։ Բայց այնքան վախվորած են այդ ամենը անում, մենակ ներքին լսարանի համար, մեկ-մեկ պորոտախոսում են, որ հանկարծ Ադրբեջանում չասեն, ես երկոտ ավտոմատ եք առել, ես ինչ եք առել։ Դե բարբերաբար հնչում են։ Հանուն ճշմարտության նաև պետք է ասեմ մի բան։ Այո, մեր ռազմարտունաբերության ոլորտում կա նկատելի զարգացում։ Եվ շատ լավ աշխատանք նվիրյալ մարդկանց շնորհիվ, ռազմարտունաբերական համակարգում աշխատող գործարանի տնօրեն, ինժեներներ, այն բոլոր ուղեղային խմբերը, որ ամեն ինչի վրա աշխատում են։ Բայց գիտեք, երբեմն ռազմարտունաբերության զարգացումը, այս տեմպերը, որ կան, շատ նման է սովետի ժամանակվա դասագրքերում եղած համեմատության։ Այսինքն համեմատում են սովետական միությունում բնակչություն ունի այսքան միլիոն հեռուստացույց եւ համեմատում են դա 1913 թվականի հետ։ Եթե մենք այսօր 26 թվականին խոսում ենք անօթաչու թռչող տարբեր համակարգերի մասին, որը համատարած բնույթ է կրում, դա 15-14 թվականին ուղղակի տեխնիկապես անհնար էր դրա 1.0.5-րդի մասին խոսել տեխնիկական համաշխարհային մտքի թռիչքի պատճառով եւ շատ հաճախ համեմատությունը անել մի քանի տարի առաջվա արդար չի։ Իդեպ ամենասիրած բանը, որ այս սրանք փորձում են նախկին հետ համեմատել, այդ կանսերվի բանկա կոչվածներն են, որ այդ կանսերվի բանկա իսկ հիմա տեսեք մենք ամրոցներ ենք սարքում, այսօր էլ առաջնագծի ցանկացած, կայացած, կահավորված մարտական հենակետի շրջակայքում նույն կանսերվի բանկաները կան։ Եվ ճիշտ է, որ կան։ Դա հետամնացություն չի, դա զինվորական արվեստն է պահանջում։ Իր պաշտպանական ցանկացած այդ համակարգ ամրացնել ձեռքի տակ եղած հնարավոր բոլոր միջոցներով։ Ընդհանրապես այսօր էլ, այսինքն հեռախոսումս կան նկարներ, մեկ-մեկ ասես լավ էլի հանես ցույց տալիս, էս էլ կանսերվի բանկեն, էս էլ էսօր։ Պարոն Մանուկյան, այսօր բանակում այդպես համազգեստից սկսված միջև այդ ժամկետային ծառայության առումով, կրճատման առումով փոփոխություններ են արվում։ Սրանք ինչ են տալիս բանակի զարգացման ավելի մարտունակ դարձնելու առումով, այսպես որպես ամփոփիչ վերջին փոփոխություններին բանակում կատարված։ Իրականում այս հանդերձանքը որ կա, ասում են ոչ ներկայանալի է։ Չէ, շատ ներկայանալի է։ Շատ ներկայանալի եղել է եւ այս հանդերձանքով Հայաստանի Հանրապետության զինված ուժերը տարիներ շարունակ շքերթ են արել Հանրապետության հրապարակում,
եւ թող ամեն մեկը մի վարքյան մի հատ մտաբերի, թե ինչ հպարտություն է զգացել այդ պահին, երբ որ անցել են մեր զինված ուժերի ստորաբաժանումները, կառոպկե կոչվածները, կորպուսները, առանձին զորքերի տեսակները, գնդերեցները, կանանց ստորաբաժանումները, որ այսօր սարքել են իրանց հպարտության գերեպարտություն։ Այս նույն համազգեստի վրա ժամով կարելի է ներկայացնել այն ատրիբուտները, խաչը որ կա, զինված ուժերի գերբը որ կար, հետո վերանայման մեխանիզմները որ կային, 16 թվականի քարոզիա պատերազմից հետո ներքին քննարկումներ, ես իմ դաշնակցական պատգամավորների օրինակով գիտեմ, երբ որ մեր տղեկը կամավորները դաշնակցական ապրիլյան քարոզիայից եթե կանեն բոլոր բաց թողումները բատինկայից, ուտելիքից, ֆորմայից, չգիտեմ առաջին անհրաժեշտության այդ բաներից, կոմպլեկտների բաց թողումների ներկայացնում էին նույն ազգային ժողովի, հիշում եմ Արմեն Ռուստամյանը, ուղղակի բանակի հրամանատարության հետ զրույցի ժամանակ հանը բատինկեկը դրել է սեղանին, ասել է էսա քո զինվորի բատինկեն։ Դրանից հետո վերանայումներ, հետո Վիգեն Սարգսյան, որը տառումով շատ բաց էր աշխատում, փակ քննարկումներ լրատվամիջոցների հետ, այն բոլոր վերանայումները, ինքը կենթանի օրգանիզմ է, որ ամեն օր փոխվում է, բայց հիմա այդ կենթանի օրգանիզմը փոխվել է դարձնել դրոշ, լավ դրոշ, հանդերձանքը։ Այս զինվորի հանդերձանքը չի եղել պատճառը, որ մենք հպարտ ենք եղել, այլ մեջի եղած զինվորի միտքն է, հոգեբանությունն է, խիզախությունն է, այդ բանն է, ուժն է, գործողությունն է, որ մեզ տվել է այդ համարձակությունը։ Այսօր ինչքան էլ հանդերձանքը փոխեց, Բայևիկի հանդերձանք սարքեց, նատոյական եւ այլն, ինչքան էլ գլխարկները փոխեց, մեկ էլ զգում ես, որ ադրբեջանական զինված ուժերի բաներին շատ է նմանվում, բայց այդ հանդերձանքը չի փոխելու վերաբերմունք, եթե չկա այդ ոգին։ Իսկ այսօր բանակի օրը մենք արդեն ժամը 3-ն ենք։ Հայաստանի պետական պաշտոնեությունից, բացի հերթապատ տողեր գրելու ուղերձներից, որևէ բան այսօր զինված ուժերի հետ կապված չենք տեսել։ Միակ բանը, որ եղել է հրապարակային, Սուրեն Պապիկյանը հրապարակել է երգչախումբը կատարում է Երազիմ երկիր հայրենի երգը, որը Հայաստանի Հանրապետության զինված ուժերի օրհներգն է հանգուցյալ Վազգեն Սարգսյանից սկսած։ Բայց վախենում եմ այդ օրհներգի համար, որտեղ Երազիմ երկիր հայրենի, սրանց համար այդ երազի հայրենիք չկա։ Այս զինվորները, որ ունեցել են հայրենիքի երազանքը եւ դրանով է, որ ապրիլյան քարոզիային 18-19 տարեկանը պահում էր մինչև վերջ։ Շատ է հնչում քննադատություն մեր զինված ուժերի, չգիտեմ, 44-օրյա պատերազմի, բայց օրերս լրատվամիջոցներից մեկը մի տեսաֆիլմ էր պատրաստել Պարթենիսի Քելբաջարի ուղղությամբ 44-օրյա պատերազմի մեկնարկի մասին, հարցազրույց տվող պայմանագրայիններ, սպաներ, պայմանագրայիններ, որոնք այսօր մեր զինված ուժերում են, նույնտեղ ծառայում են, որոշներին ճանաչում եմ, այսինքն երբ նայում եմ այդ ամբողջ ֆիլմը, տղեկի տեսքը, տղեկի խոսալը, առնականությունը, վստահությունը, ոնց են պոստեր տվել, հետո 2-3 օրվա մեջ ետ գրավել, ես մի քիչ ավելի իհարկե գիտեմ այդ երկրորդ բանակային կորպուսի ոգու, այդ ձևի ոգու գաղտնիքը, բայց մեկ էլ անդրադառնում ես Աստվածին ասում ես, այս ձևի ենք ունեցել զինված ուժեր։ Հիմա ցավոք սրտի այնքան արժեզրկում են արել, երբեմն զինված ուժերի թևաթափ է լինում, երբ որ հրամանատարական կազմից բոլորին չեմ ասում, հազարավորները կան, որ նույն ձևի վճռական են կանգնած, բայց երբեմն շատ հաճախ մեկ է սկսում ես լսել ատեստացիա եւ աշխատավարձս բարձրացրել ու երնեք մենակ խաղաղություն լինի։ Թևաթափ արեցին։ Շնորհակալ եմ հրավերին։ Ձեզ եմ շնորհակալ պարոն Մանուկյան զրույցի համար։ Հարգելի աստադիտողներ, հիշեցնեմ, որ այսօր մենք զրուցում ենք ազգային ժողովի պատգամավոր Գեղամ Մանուկյանի հետ, շնորհակալ եմ զրույցին հետևելու համար, կհանդիպենք։